խաղություն ձեզ անչափ շնորհակալ եմ Տերոջից նման հնարավորություն համար, որ եւս մի անգամ հնարավորություն ունեցա Տերոջ աճեվ կաննելու եւ իր սուրբերի հետ հաղորդակցություն ունենալու։ Այ կխնդրեմ, եթե հնարավոր դուրս փակեք, շնորհակալ եմ։ Շատ կարևոր բան ասվեց խոսքի վերաբերյալ։ Ես երկար ժամանակ մկրտական եկեղեցում չեմ եղել եւ սա իմ, ասենք, հերթական այցնա, բայց ասենք պրոմեժուտակ բոլշոյ միջանկյալ ժամանակատված մի քիչ երկար է, բայց հետա քիչ բան պիտի պատմեմ հենց մկրտականների մասին։ Առաջին մի քիչ խոսեմ գրքից։ 1981 թվականին զորակոչել են խորհրդային բանակ եւ գնացել են որպես խորին հավատացյալ, շատ խոր այսպես, եւ այնտեղ ես ավետարանի կարիք ունեի։ Մեր ժամանակ դատում էին խոսքի համար, ավետարանի համար մեզ դատում էին, եթե մեզ ձերքին բռնեին ավետարանը, մեզ դատում էին դրա համար։ Այո, եւ իմ հովելի խորտինը Ջուլիկ քուրիկս նամակ գրեցին ու ասեց, քեզ համար ուղարկել եմ բանձիրոլ եւ մեջ ուղարկել եմ շոկոլադ, բայց շոկոլադի տակ թաքնված է ավետարան, Մարկոս ավետարանիչի ավետարանը։ Այսինքն նա շատ փոքր էր, 16 գլուխ ունի այդ ավետարանը, եւ այդպես։ Մտածեցի, լավ, եկավ այս բանդիտների մեջ, իրար սպանում են ստեղ։ Ես ո՞նց անեմ, Աստված ջան, որ այդ ավետարանը ես թաքուն վերցնեմ, որ կարդամ, գիտեք։ Եղբորս ամբողջ հոգու նպատակն էր տենչ առաջացնել մեր մեջ խոսքի նկատմամբ, եւ խոսքը խիստ կարեւոր է, որովհետեւ Հռոմեացիս 3-րդ գլխի մեջ գրված է այսպես. «Ինչ առավելություն հույնի եւ հրեայի միջև, մեծ առավելություն, որովհետեւ անոնց վստահվեցավ Աստծո խոսքը»։ Այսօր ձեզ վստահվել է խոսք, ձեզ վստահվել է Աստծո խոսք, եւ անիկա կենթանի է եւ զորեղ ձեր կյանքի մեջ։ Մենք որոշ օրինակներ կնայինք այդ հարցում, կտեսնենք։ Եվ այսպես գնացի մեր էսկադրիլեի, ծովային ավիացիայի, Սարայել էսկադրիլեի ամենաբանդիտի մոտ եւ ասեցի. «Գիտես, ես բանդերոլ եմ ստացել եւ ես չեմ ուզում ոչ մեկի հետ կիսվեմ բացի քեզանից»։ Սա այսպես իրան ակլորը զգաց եւ մենք երկուսով վեր կացանք, գնացինք փոստ։ Փոստում մի փոքր բանդերոլ էր, ես որ բացեցի, սա շոկոլադներ է տեսավ, իր աչքին շոկոլադ գրանցվեց, ես շոկոլադը հանեցի տվեցի իրան, ինքը կուրացավ ու չտեսավ, որ շոկոլադների տակ ունեմ 1000 շոկոլադից ավելի քաղցր բան, ճաշակեցեք ու տեսեք, որ քաղցր է Տերը փափկիրեն։ Եվ ահա այդ ավետարանը եկավ ինձ մոտ։ Իմ շատ սիրելի հոգևոր մայրերից մեկը Էլմիրա քույրիկը գրեց. «Քեզ ուղարկում եմ Հակոբոս առաքյալի ընդհանրական թուղթը, որը 5 գլուխ ունի»։ Եվ այդ թղթերը սկսեցի հավաքել, 5 գլուխ Հակոբոսի թղթերը եւ 16 գլուխ Մարկոսի ավետարանը միացրի իրար, կազմեցի ժողովի պերիպլոտով, այսպես ստացվեց ունեմ մի ավետարան, որ աշխարհում ոչ մեկը չունի՝ Մարկոսի ավետարանը եւ Հակոբոսի ընդհանրական թուղթը։ Երբ որ ամբողջ էսկադրիլ են պարկում էր քնելու, ես գնում էի մի անկյուն, թաքուն բացում այդ գիրքը, կարդում, աղոթում, պարկում քնելու։ Օրհնյալ է Տերոջ անունը, փարգիրեմ։ Եվ 2009 թվականին Տեր ինձ ասեց, «Վերկաց գնա Նովարոսիսկ»։ Այն մարդ, ես Նովարոսիսկում չեմ եղել, ես գտնում եմ Վորոնեժի ռիսկի քաղաքում, ես գնամ Նովարոսիսկ, ինչ անեմ։ «Վերկաց գնա բապտիստական եկեղեցի, մկրտական եկեղեցի ընդդեմ»։ Յա, այն էլ մկրտական եկեղեցի, շատ չուր այս ամենը, մկրտականները խոսքը պինդ բռնում են, այսպես շատ անգամ նկետեցնում ես տարակեր դառնում, մի կողմից շատ հրաշալի եղբայրներ են, այնքան են խորանում խոսքի մեջ, այսպես խոսքը պինդ բռնած ոչ աջ, ոչ ձախ, մյուս կողմից էլ մտածում ես, բա ո՞նց, ես մի քիչ ազատ մտածելակերպ ունեմ այդ հարցերի մեջ, ո՞նց բարվեմ»։ Տեր ասես, «Վերկաց գնա, ոչ հեռախոսի համար կա, ոչ հասցեկա»։ Ես ի՞նչ գնամ։ Գնաց նստեցի, գնացի Նովարոսիսկ, գնացի այնտեղ, գնացքից իջա, տեսա մի ազնվորություն կա, գնաց մոտեցի, ասեցի, «Դու հայ ես»։ Ասեց, «Չէ, հայ չեմ, բայց հայերեն գիտեմ»։ Ես ասեցի, «Լավ էր»։ Երևի եզդի էր։ Ասեցի, «Ո՞նց գնամ բապտիստական եկեղեցի»։ Ռուսեն տակոշմա այսպես, «Դոմ մոլիտվի բապտիստով»։ Ասենց ակոշում։ Ասեց, «Չի գիտեմ, պիտի կամուրջը ասնես»։ Ուրեմն գնում եմ, ասեմ, «Տեր Աստվածս, ո՞նց գնամ էլի, դու ինձ բերել ես ստեղ, ես ո՞նց գնամ այդ տեղամասը»։ Գնացի միքին ավլում էր, այսպես հարց տվեցի, սուտի ուղղություն ցույց տվեց, ասի Սաճի, «Մեկն էլ էլի սուտի ուղղություն ցույց տվեց»։ Ասի, «Աստված ջան, ինչ անեմ, եկել եմ այստեղ մեկել, շատ ուղակի, շատ ուղակի»։ Կանգնում եմ այստեղ, ուրեմն այսօր որ գալիս եմ այստեղ, իմ առջևից երկու հրաշալի քույրեր էին գալիս, մեկի անունը Սվետլանա, մյուսի անունը Նունե։
Եվ ահա Սվետլանան վկայեց, որ Աստված իրեն ասեց հետ նայի, երբ որ ինքը հետ նայեց, ես ու եղբայրս գալիս ենք, եւ մեզ համար Աստված ուղեցուցիչ դրել, որ մեզ ուղեցեն էստեղ։ Շատ գեղեցիկ ասա։ Այսինքն այդ Աստվածը, որ ինձ շարժում է տեղից, այդ Աստվածը քույրիկին շարժ է տեղից, որպես ինքը հետ նայի, ինձ տեսնի։ Գիտեք, գիտեք ամեն բան պիտի վկայենք Տեր ուժի մասին։ Բերեք պապոլոշկան բուզիմ разложить։ Հասկանեք, ամեն բան իր տեղը պիտի դնենք։ Եթե Սուրբ Հոգին այդքան բանը կատարել է, բերեք ասենք Տերը անում ասա, օրնյալ է իր Սուրբ անունը։ Եվ դրա հիման վրա մեկ է Սուրբ Հոգին ցույց տվեց մի մարդու եւ ասեց. այս մարդուն հարցրու, նա քեզ կոնկրետ կասի, որտեղ է մկրտականների աղոթքի տունը։ Ես մտածեցի այն ասեցի, «Приветствую вас. Вы не знаете, где дом молитвы баптистов?» Ողջույն մենձես։ Դուք չեք ասի, որտեղ է մկրտականների աղոթքի տունը։ Ասեց, «800 մետրով прямо и налево. 800 մետր ուղիղ եւ ձախ»։ Գնացի 800 մետր ուղիղ եւ ձախ, իսկապես գտա։ Հիմա տեսեք մեր հանդիպումը։ Տեսեք մեր հանդիպումը։ Կոճակին սեղմեցի, դուրը բացեց մի հրաշալի քին, Նատաշա քույրիկը։ Հետո ես պիտի իմանամ, որ օգնական եպիսկոպոսի Յուրի Պետրովիչի քինն է։ Յուրի Պետրովիչի նման հավատացյալ մարդ ամբողջ կյանքում չեմ հանդիպել։ Ոչ միտեղ, ոչ մի դինամինացիաներում։ Ես շեշտում եմ բոլոր դինամինացիաների հետ, բայց նման հոգևոր անձնավորություն ես դեռ չեմ տեսել։ Փառք Աստծո իրեն համար։ Եվ ահա, երբ որ կոճակին սեղմեցի, դուրը բացվեց այդ քինը, ասեցի, «Приветствую вас». Я миссионер, проповедник, приехал в ваш город по миссионерским целям. Вот чему я здесь. Я с миссионером. Короче, я кидаю зеркало к миссионерам на потокнеров. А если я сам велим миссионерам, я кидаю сумба, я си сунакан чем? Я стараюсь мем харизматный меч, бас харизмат чем? Я закидываю баптистный меч, бас баптист чем? Я в чем я дарналу? Сенсорец. Это какие занудությունные хапанер секек? Я с гнасинерс. Гнасинерс, инке зангец. Юра, тут такое дело. Зангу мы еще видим Юранова. Мехат хрештак. Мехат метусюн. Мехат хзор хокевор разноволюсюн. Так ведь Юрий Петрович Асума, ай март, без мод вор марти галисен. Тас сад пастатух тенкусун. Бац нич вор банин за Асума. Вачикин тавек Натухаевка. Натухаевка тегамаси. Еке дэсу шинусян балани катургинам дэгмана. Եվ ասում եմ, եթե գումար չունի, իրեն տուր նաև տրանսպորտի գումար։ Ես ասեցի, շնորհակալ եմ, գումար պետք չի, ես գումար ունեմ, տվեք ինձ բալանիկը, որտեղ ես պիտի մնամ։ Եվ բալանիկը վերցրեցի, գնացի ուղիղ Նատուխայևկա։ Կիրակյորը եկավ ժողովի, Յուրի Պետրովիչ եկավ, հասարակ մի մարդ, շատ հասարակ մարդ։ Ես ձեզ մի գաղտնեք ասեմ, իմ սիրելի եղբայրներ, քույրեր, 7 տարի հետո իմացա, որ ինքը եպիսկոպոս է։ 7 տարի հետո ես գումար եմ աշխատել այդտեղ։ 40,000 ռուբլի եմ աշխատել։ Ինքը գնում էր Ամերիկա, իր ձեռքի տակ շատ փող էր գալիս։ Այդտեղ կառուցում էին նոր աղոթքի տուն։ Ես այդտեղ պատիվ եմ ունեցել երկու արտակնոց և մի լոգարան կաֆելապատելու։ Այդ մարդը բոլորին փող էր տալիս, երեխեքը գալիս էին, մի քանի տախտակ քաշում էին, այդ երեխեքին փող էր տալիս։ Բոլորին, բայց ինքը մի կոպեկ չէր վերցնում։ Հակում էր դիրզվի, այսպես սապոկներ երկրացրած կոշիկներ, բոլորից շատ աշխատում էր ու փող չէր վերցնում։ Բջջային հեռախոս չուներ։ Իր տուն մտնում էր, իր ակահույսներ զինվորական մի ատում բճկա ուներ։ Մի օր եկավ ինձ մոտ 1000 ռուբլի փող տվեց, ասավ, «Попросили себе передать». Ասի, «Кто?» Ասավ, «Брат, попросили передать». Խնդրել են փոխանցեմ քեզ, այս 1000 ռուբլին։ Ասի ով, ասես, եղբայր, խնդրել են փոխանցեմ քեզ։ Ես որ նայեցի այդ մարդուն, ասեցի, ես ուզում եմ, որ դու լինես իմ հոգևոր առաջնորդը։ Ես ուզում եմ, դու լինես իմ հոգևոր առաջնորդը, իմ հոգևոր հայրը, ուզում եմ դու լինես։ Ոչ թե հոգուս հայր, այլ հոգևոր հայր։ Շատ կսկտուր, բայց համաձայնվեց։ Այս մարդու հետ շփվելով շատ բաներ տեսա, եւ այդտեղ շատ հրաշալի եղբայրներ քույրեր հանդիպեցի, ուղղակի հրաշալի։ Շատ ծառայություններ մատուցեցի, այդպես եւ այնտեղից եկա, հիմա էլ ասեմ, այնտեղի ռեհաբիլիտացիոն կենտրոնի հետ շատ մեծ կապեր ունեմ, էլի այդ բապտիստական եկեղեցու։ Շնորհակալ եմ Աստծո իրենց համար։ Հիմա, երբ որ եղբորս մեջ հսով էս խոսքը, էս падգամը տրվեցավ, որ մենք Աստծո խոսքը սիրենք, ես էս ուզում եմ այդ հրաշալի սաղմոսից 117-րդ սաղմոսից 3 համար միասին նայենք։ Դա 98-99 եւ 100 համարներն է։ 98 խոսքի մեջ գրված է այսպես. Ես ավելի իմ աստուն եղա, քան իմ թշնամիները։ Ով դեզանից թշնամություն ունի։
Եթե ձեզանից մեկը թշնամի չնու, դուք ամենաերջանիկ մարդն եք։ Մենք բոլորս չգիտեմ ինչի մարդիկ ունենք, որոնք հակառակում են մեզ, բայց ասում եմ, ես ավելի իմաստուն եղա, քան այն թշնամիները, ինչու, որովհետև քո պատվիրանները իմ մոտ են։ Ո՞տասեք ինչ ասում։ Մենք մեր թշնամիներից ավելի իմաստուն ենք լինում, որովհետև Աստծո պատվիրանները մեր մոտ ամեկ։ Երկրորդը, ես ավելի խելացի եղա, քան թե իմ ուսուցիչները, այ քեզ բան, բա ուսուցիչներից ոնց խելացի դարձա, ես ավելի խելացի եղա, որովհետև գրված է այսպես, քո վկայություններով, քո հայտնություններով, ես ստանում եմ, ապրում եմ դրանցով, այսինքն ուսուցիչները խելացի են, բայց հայտնություն չեն ստանում Աստծուց, իսկ ես մեկը, ինքը խելացի է, Աստուծո հայտնություն ստանալով ավելի է խելացի դառնում նրանցից հայտնություն, եւ հայերեն խոսքը ասում է, ես ավելի սվետոշ եղա, ավելի բանիմաց եղա, քան թե ծերերը։ Գիտեք ծերի առավելությունը որն է։ Ավականին պիտի լինի ավականի, նա պիտի կարողանա իմաստության ու գիտության տարբերությունը տա։ Ինչ տարբերություն իմաստություն, իմաստունի ու գիտության դիտում մարդու միջև։ Ինչ տարբերություն։ Դե տարբերությունը հետևյալն է։ Իմաստուն մարդը նման վիճակներում չի հայտնում, որտեղ խելացին ելքա փնտրում։ Եղերացին կփնտրի, կգտնի դուրս կգա, բայց իմաստուն անգամ նման վիճակներում չի հայտնվում։ Ասում է, ես ավելի իմաստուն եղա, ավելի խելացի եղա, ավելի բանիմաց եղա, քան թե ծերերը։ Ինչու՞։ Ինչու՞, որովհետև քո հրամանները տպահում եմ։ Ուրեմն տեսեք ինչ էր։ Առաջինը՝ պատվիրանքները, ճշնամիներից առավելություն տվեց։ Երկրորդը՝ հայտնությունները, երրորդը՝ Տերոջը հրամանները։ Եվ եթե հայտնությունը շլներ, հրաման ինչպես պետք է սովորեր։ Սիրեք Աստծո խոսքը, անիկա գեղեցիկ է։ Սիրեք, ունեք հնարավորություն, կգա օր, որ դուք այդ հնարավորությունը չեք ունենա։ Կգա օր, որ դուք այս օրերին կկարոտեք, սիրեք, ուտող Տերը օրհնի ձեզ։ Շնորհակալ եմ ես հնարավորության համար, Աստծո օրհնությունը։